Քիչ առաջ մենք ականատես եղանք հերթական ստի ու խապեության դրսևորմանը, քաղաքացական պայմանագիր խմբակցությունը մերժեց Լաչինի միջանցքի, Բերձորի միջանցքի հետ կապված ազգային ժողովի հայտարարության նախագծի մեր տարբերակը, որով փաստացի հրաժարվեց 2021 թվականի խորհրդարանական ընտրությունների ժամանակ ներկայացրած իր նախընտրական ծրագրից։ Սա նշանակում է, որ իրենք ամբողջությամբ տեղավորվել են ադրբեջանական օրակարգի մեջ և Իլհամ Ալիևին նման գործողություններ անելու համար, բացի այն, որ իրենք միշտ էլ չեն թաքցրել իրենց նկատումները Արցախի ու Հայաստանի նկատմամբ, հիմք է հանդիսացել այն, որ առաջինը Պրահայում տեղի է ունեցել ըստ էության համաձայնություն Փաշինյանի և Ալիևի միջև, որ Արցախը կարող է դիտարկվել Ադրբեջանի կազմում. Երկրորդ հանգամանքը այն է, որ հայ-ռուսական հարաբերությունները հերթական լարվածության և կարելի ասել փչացման փուլն են ապրում, և դա նույնպես թևեր է տալիս Ալիևին։ Եվ երրորդ հանգամանքը, ի տարբերություն Վրաստանի իշխանությունների, Հայաստանի իշխանությունները Հայաստանը դարձրել են աշխարհակաղակական բախման թատերաբեմ և արևմուտք Ռուսաստան հակամարտության մեջ մեր երկիրը վերածել են մանրադրամի։ Ահա այս երեք հիմնական հանգամանքներն են, որ Ալիևին նաև հնարավորություն են տալիս դիմել ագրեսիվ, սադրիչ և հանցավոր գործողությունների։ Մեր այն տեսակետը, որ եթե իրենք այս կարծիքին չեն, կարող են այդ հայտարարությանը միանալ, բնականաբար մերժվում է, և այս առումով ես կարծում եմ, որ իրավիճակի փոփոխության համար անհրաժեշտ է Հայաստանի քաղաքականության փոփոխություն, իսկ Հայաստանի քաղաքականության փոփոխությունը ենթադրում է այլ իշխանություններ։ Իսկ ինչ մեխանիզմով պետք է ունենալ փոփոխությունը։ Քաղաքական բոլոր գործիքակազմերով, բոլոր հնարավոր քաղաքական գործիքակազմերով։ Որ դրանք Թևանյան երկրպիցի չի կիրառում կամ դատարվեցրել ու չի իրականացրած, այլևս ինչ հանգամանքներ քաղաքական գործընթացները ենթադրում են փողոցային պայքար և ոչ միայն, այո, շեշտում եմ, բայց ըստ էության ընդդիմադի խմբակցությունները, բացի այն, որ այստեղ ելույթ են ունենում հարցազրույց, և շեշտում, որ իշխանությունը պետք է հեռանա, ոչ մի գործընթաց չեն իրականացնում։ Քաղաքական բոլոր այն գործողությունները, որոնք չեն հանգեցրել արդյունքի, ենթակա են վերանայման, բայց դա չի նշանակում, որ պետք է դադարեցնել քաղաքական պայքարը։ Քաղաքական պայքարը բոլոր հնարավոր հարթակներում պետք է տանել, և մեր հանրային լայն կոնսոլիդացիայի միջոցով հասնել քաղաքական փոփոխության։ Երբ որ դա հնարավոր է, հնարավորինս շուտ, որովհետև Հայաստանը երկար ժամանակ չունի, այս առումով մենք բոլորս պետք է նախ սոսնչեցնենք մեր հանրությանը, որպեսզի մարդիկ պատկերացնեն, թե ինչ է սպասվում Հայաստանին, և երկրորդը մենք պետք է միգուցե նաև ընդլայնենք ձևաչափերը, միգուցե նաև ավելի նոր ֆորմատներ առաջարկենք հանրությանը, անկախ ամեն ինչից պետք է տեղի ունենա քաղաքական փոփոխություն։